acest aranjament, iar fiindcă rămân la lor de vorbele, a rămas la Constituțean, e Bosco Bosco Constituțean, la o rămân aspect. Бизнесу звало далеко, ворошаки, так получим свести, ворошаки, время тогда не поясняло, буду быть сам в конце, после того, как мы ай мартан, сама ай мартан шагана, ворошаки, как говорили, когда хочем, папа воротите, король, когда хочем, папа и чем, время ворошаки, вере Василия, мангай, умазе, абштаки. Так и тогда, не обманутся, сэм, вот, а что тут я сами надо шатырваться, մեղադրանքները քրեական մշտերքի արդյունքում 27-րդ մասի առաջին դիտով, վայրենությունը 23-րդ մասի առաջին դիտով և 252-րդ մասով, գտնում են, որ հիմնավորված են, ու այս ներկայացնեմ ուրեմն ապոստերի վերաբերյալ իմ դիրքորոշումը։ Ու ինչպես գիտենք 2009 թվականի ուրեմն օգոստոսին և 2009 սեպտեմբերի ամսների սկզբում իմ թվականին ամսվի զբանքում, հետագայում նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունում և Ամերիկայի Հանրապետությունում ադամանդակորդության և ոչկրության ոսկերության զբաղվողների այսպես խորհրդակցություն կամ հրավիրվել է գործարարների ժողով, որտեղ քննարկվել են ինչպես կառավարության որոշման մեջ են նշված հարցանակության, իսկ կայացել է 20 դրոհի 2009 թվականի ադամանդակորդության և ոսկորդության զարգացման միջոցառումների մասին։ Այսպես է, ուրեմն, կոչվել այն միջոցառումը, որը կազմակերպել է Աշոտ Սուքյասյանը նախաձեռնել է և որը իրականացվել է կառավարության հակառակով, ուրեմն, նախկին Էկոնոմիկայի նախարարի հասարակությամբ, ներսեսերիթյանի մարդկանության սկզբունքրել, որի մոտ անչականորեն նսպած Հաշտությությասյանը ներկայացրել է, որ ներկայացրել է իր նախագիծը, որ ինքը բնագավառում հաջողություններ ձեռք բերած ձեռներեց է, ունի արտադրական օպերացի, որը զբաղում է ոսկու և արտացի ոսկու և արտանանդի մշակման, ներկայացրել է, որ ինքը Աֆրիկայում ձեռք է բերել նախատարածություններ, անկեր ունի մեխանիզմներ, շուրջ 300 միավոր մեխանիզմներ, ինքը մեծ հաջողություններ ունի այն բնագավառում, և ուրեմն նաև հայտարարել է, որ ինքը կարող է շուրջ 50% էժան գնով ադամանդներ Աֆրիկայի ծերահենակետությունից իր հանքավայրերից, և առաջարկել է շուրջ 20-25 գործարարների, որ մասնակցել են միջոցառմանը, համագործակցելի թե առաջ է քաշել ուրեմն այսպսի միտք, որ իրեն հանրահրեշտ է այս պահին ինքը մեզ ներդրումներ է կատարել այդ հանքերում, և իրեն հանրահրեշտ է այս պահի համար շուրջ 60 միլիոն դոլար ուրեմն վար կամ գումար, որպեսզի ինքը կարողանա առավել զարգացնել այդ ոլորտը, ստանալով որ տարեկան ամսական շուրջ առնվազն 1 միլիոն դոլարի եկամուտներ, ապահովիտ և այլ և այլ։ Այսինքն սա միջավիճակ է, ներկայացնելով այս ուրեմն կեղծ պատերազմները, Սուքյասյան արդեն իսկ սուբյեկտի կողմից տրամադրված է եղել, իմանալով, որ ինքը բնականաբար հանքեր չունի, իմանալով, որ ինքը նման բիզնեսով չի զբաղվել և չի կարող զբաղվել, բնականաբար ինքը փորձել է մոլորության մեջ գցել ուրեմն այդ հավաքածուների ներսերին, այդ մակարդակում կազմակերպելով նաև հասարակություն ներշնչելու մենք արդեն գիտենք փոքր առաջընթացից ասել, մենք արդեն գիտենք դրա հետևանքները, հետևանքը եղավ այն, որ փաստացի ոսկերչության ադամանդակորդության ոլորտում որ թե զարգացման ծրագիր էր դա, այդ Աշոտ Սուքյասյանի նախաձեռնած այդ ոլորտը ապալելու ծրագիր էր, որտեղ այն մարդիկ, ովքեր որ նույնիսկ ինչ որ ձևով կարող էին մտածել այս ոլորտում ինչ որ ներդրումներ անելու և այլ զարգացումների մասին մտածելու, նրանց հավատը, հավատը ամբողջությամբ չարվեց, դներեք, որ այդպես եմ ասում, հաստացի դա Սուքյասյանի նախաձեռնության դարձած այդ ծրագրերի հողարկավորման ծրագրի, որ թե զարգացնել, իսկ դներեք, որ ես այդ տերմինն եմ հարգելի դատարան, Աշոտ
ինչպես չանեմ, իր